5 միլիարդ թե 7 միլիարդներով Հայաստանը վաճառեցիք, դա միանշանակ տեղիք է տալիս, որ մենք մտածենք ու հասկանանք, որ այո, արեցիք եւ հիմա էլ փակում եք ժողովրդի բերանը, ժողովրդի միջի ինչպես մարդկանց բերանը փակում եք, որպեսզի թողնեք ստրուկներին եւ ինչ ուզենաք ձեր այդ քանի ընտանիքով կազմակերպեք։ Միանշանակ չի լինելու, որովհետեւ Սուրբ Գրքի գրվածը պիտի կատարվի։ Ասում է աշխարհն աշխարհով անցնի, Սուրբ Գրքի գրվածը պիտի կատարվի, հայերը տիրելու են իրանց հողերին։ Ժամանակը հասյալ է եւ իրոք աշխարհի վերջին օրերին դա պիտի կատարվի եւ պիտի հայոց ազգի թագավոր լինի Արշակունյաց կողմից, իսկ կաթողիկոս Գրիգոր Լուսավորչի կողմից։ Տուրիզմի վերաբերյալ բարձրաձայնում էի հարյուրավոր անգամ, որ տուրիզմը բերում եք, տուրիստներին բերում եք Երևան, Երևանից էլ